Բարև ձեզ հեռուստադիտող բարեկամներ, դուք դիտում եք AABC TV հաղորդաշար, որը փրկվում է երկուշաբթի մինչև ուրբաթ օրեր երեկոյան ժամը 9-ին, Կիրակի առավոտյան ժամը 10-ին այս կայանում։ Այս ծրագիրը եւ բոլոր ծրագիրները հեռարձակվող այս ալիքի վրա սփռվում են Charter-ի 384 ալիքով, Spectrum-ի 1623 ալիքով, Antenna-ով 10.4 ալիքով եւ AABC.TV ձեր հեռախոսների վրա եւ ինտերնետի միջոցով նաեւ Facebook-ով կարող եք հետևել ծրագիրները։ Այսօր ես հրավիրել եմ երկու փաստաբանների, որպեսզի տեղեկություն ձեզ փոխանցենք, եթե դուք վարձակալ եք այս վիճակը, գիտեք, մի ժամանակ էր, որ moratorium կամ այս հետաձգում կար, որ տնից բնակարանից չէին կարող վտարեին անձին, կամ եթե դուք բնակարանների տեր եք վարձակալի հետ կապի մեջ եք, որն է ձեր իրավունքները, ուրեմն երկու կողմի իրավունքները վարձակալի կամ բնակարանի տիրոջը, այդ հարցն է, որ ուզում ենք խոսենք երկու փաստաբանների հետ, Lilia Kavarian-ի եւ նաեւ Zhana Aivazi հետ։ Սա կարևոր երևի նյութ է, գիտեք, փոփոխություններ կան, նախապես չէին կարող տնից վտարեին, հետո ժամանակ անցավ, օրենքները փոփոխության ենթարկվեց, դրա համար կարծում եմ ամենահարմարն է հիմա, որ ձեզ տեղեկություններ տան եւ նաեւ եթե իրենք կապված են մեկ խմբի այս փաստաբանների, հայ փաստաբանների խմբին կապված են եւ պատրաստ են ձեզ անվճար խորհուրդներ տալ։ Հիմա ես նախ հարցեր ունեմ տալու իրենց եւ այնտեղից սկսում ենք ծրագիրը։ Բարի եկել այս ծրագրին. Welcome to this program. So I will ask the first question, առաջին հարց, is there still an eviction moratorium? Ուրեմն ես հարցնում եմ այստեղ է Lilia Kavarian-ը եւ իրեն հարցնում եմ, որ արդյոք այսինքն որ տնից չէին կարող վտարեին, դեռ օրենքը ուժի մեջ է թե ոչ։ Խնդրեմ։ So HEMA for residential tenants, the state and the county of Los Angeles eviction moratorium has expired for non-payment of rent. So starting October 1st, 2021, tenants no longer have the protection of only paying 25% of rent and submitting the COVID declaration of financial distress. Tenants in the County of LA include Glendale, and so Glendale residents are required to pay full rent starting in October. But if you have a pending rental relief application, there is a possibility that the state will pay through December 2021. So some tenants may be protected until the end of the year. And then if you live in the city of Los Angeles, which is different, the eviction moratorium for non-payment of rent is still in place. City of Los Angeles includes most of the cities in the Valley, so Sherman Oaks, Studio City, North Hollywood, Northridge, and more. This protection has no expiration date as of now because we are still in the local emergency period and Mayor Garcetti has not lifted it yet. So if you live in the city of LA and can't pay rent, just continue submitting the COVID declarations of financial distress during the local emergency period. But of course they have to pay the 25% of it, right? That's what we recommend, but the city of Los Angeles has less strict requirements. Okay. Ուրեմն ես հարցրի, ինչպես քիչ առաջ ասացի, Lilia Kavarian-ը փաստաբան է, աշխատում է այստեղ մեր շրջապատում եւ իրեն հարցը այսպես էր, որ արդյոք այս տնից վտարելը դեռ օրենքը ուժի մեջ է թե ոչ։ Ուրեմն Glendale-ում մինչեւ դեկտեմբերի 2021-ը, եթե անձը ներկայացրել է application, որ իրեն օգնեն, որ բարձր 100%-ով նահանգը պատրաստ է վճարելու, ուրեմն Glendale այն քաղաքներից է, մինչև դեկտեմբեր 2021-ը եթե վճարվի, անպայման կարող է մնալ եւ պատրաստ են վճարելու, իսկ եթե Los Angeles-ում եք բնակվում,
դեռ վերջնական թիվ չեն հաստատել։ Ուրեմն եթե դուք ապրում եք բոլոր այն տարածքում, որ կոչվում է Լոս Անջելես, Շերման Օքս, Վալեի շրջանները եւ ավել ներքև բոլոր այն ինչ որ կոչվում է Լոս Անջելես քաղաք, նրանք որևէ թվական չեն հայտարարել, դժվարություն այդտեղ չկա, տնից վտարումը շատ դժվար է լինելու, ինչպես որ այստեղ բացատրեցին։ What should tenants do if they receive an eviction notice from their landlord? Ուրեմն ես հարցնում եմ, այստեղ են ասացի քիչ առաջ Lilia Kavarian-ը եւ Zhana Aivazi-ն, որը այս հարցերին պիտի պատասխանեն, պարզաբանություններ լինի, որ եթե դուք վարձակալն եք կամ բնակարանի տերն եք, ձեր իրավունքների սահմանները պարզ լինի։ Խնդրեմ։ Այո։ Առաջին կուզեմ մերսի ասեմ, որ ինձ հրավիրել եք այստեղ այսօր։ Երկրորդ, հանկարծ եթե notice եք ստանում, շատ կարևոր է իմանալ ինձևի notice-ը։ Եթե non-payment of rent notice-ը, որ ձեր բարձր չեք վճարել, պիտի վստահեք, որ ուշադիր եք, եթե կարող եք 25%-ը տակ, այդքան բարձր որ պիտի տայք մինչև սեպտեմբեր 30-ին տակ, եւ COVID declaration-ը ստորագրեք հետ վերադարձնեք ձեր տանտերին։ Hանկարծ if it's for after October 1st, նոր վարձնա կարելի է որ 3-day notice ստանաք, բայց նույն բանը պիտի declaration-ը ստորագրեք եւ վերադարձնեք։ Պիտի իմանաք, որ notice-ը առաջի step-ն է to an eviction. So առաջի բանը որ կստանաք is that notice. Հանկարծ եթե ձեր տանտերը ուզենա շարունակի eviction process-ը, մյուս step-ը դա որ իրանք պիտի դիմեն դատավորին file on an eviction. File an anum, it's a lawsuit. Next piti dzezi serve on it. So piti shot ushadir elek. Hankarzer der 25% bartsnet vëçarek. Hankarzer vor storagrek declaration veradarsnek. Garelia vor tanter der eviction file ani. Et ensichi vor vetev menak moratorium ka araççiyeta eviction. Դուք պիտի իմանաք ձեր իրավունքներ ունեք, բայց պիտի առաջացաք եւ այդ իրավունքները օգտագործեք as your defense. So շատ կարևոր է իմանաք ուշադիր եք, հանկարծ eviction-ը file անեք, դուք էլ վստահեք որ դες defend անեք։ Եթե eviction file արած անեն, courthouse-ը ձեզ նամակ կուղարկի եւ ձեզ կասի որ eviction-ը file արածել է, պիտի ուշադիր եք, հանկարծ if they serve you. Serve it over lawsuit paperwork, եթե ձեր տանտերը դեզի տա։ Որ ձեզանից իհարկե ստորագրությունը վերցնում, որ այդ բողոքը կամ դատը ինչ որ բացնեն, տեղեկությունը ձեզ տալիս են, ուրեմն ուշադիր եղեք։ Հետո այդ ժամանակ, երբ որ սերվ ա եղել, ինչ կարող են անեն կամ ձեր խումբը, այս փաստաբանական խումբը, արդյոք իրենք կարող են կան խորհրդակցեն թե ոչ։ Այո, so առաջին notice is the first step. Their dot chen batse, եթե մենակ notice եք ստացել, բայց հանկարծ եթե eviction-ը file անեն, հիմա այո, dot են բացել եւ պիտի պատասխան տակ։ Միայն 5 օր ունեք պատասխան տակ։ Regular lawsuit-ի նման չի, որ 30 օր ունեք։ Շատ շուտ առաջ է դուք պիտի վստահեք, որ փաստաբանի զանգեք, խորհուրդ վերցնեք կամ ethic self-help clinic պատասխան տակ, պիտի վստահ պատասխան տակ, չմտածեք, որ court-ը չի առաջ է տալիս դատի հետ։ Ես շատ կարևոր հարց բարձրացրեց այստեղ Zhana Aivazi-ին, որ ինքը փաստաբան է, որ հարցը այսպես է, տեսնում եք հաճախ մեր ժողովուրդը ծանոթ են, ուրիշ դատավարություններ եղել, դատարանն են գնացել, որ ասած 30 օր է ուրիշ հարցերի համար, որ դուք կարող եք մեկին դիմեք կամ դուք ինքներդ ֆայլ անեք կամ փաստաբան վարձեք, օգնի ձեզի 30 օր է այս eviction-ի կամ տնից հանելու հանգամանքը ընդամենը 5 օր ժամանակ ունեք, շատ կարճ ժամանակ ունեք, եթե ստանում եք անպայման ուշադրություն դարձրեք եւ օգնություն խնդրեք։ Շատ Ես ուզում եմ հիմա հարցնել, if a tenant hasn't been able to make full rent payments, can a tenant be evicted? Ուրեմն ես հարցնում եմ մեր փաստաբաններին, որ այստեղ ներկա են, որ եթե վարձակալը չի կարողացել լրիվ այդ վարձը ինչ որ պիտի վճարել, հնարավորություն չի ունեցել վճարելու, ուրեմն արդյոք նրանք կարող են տնից հանել
evict անեն թե ոչ։ Խնդրեմ։ So it depends for what months during COVID. So tenants cannot be evicted over any rent owed between March 1st, 2020 to August 31st, 2020, as long as they have responded to like the 15-day notice with a signed declaration of COVID-19 related financial distress. For rent owed between September 1st, 2020 to September 31st, 2021, a tenant cannot be evicted if they have paid at least 25% of any missed rent for that period and have again submitted the declarations of COVID-19 related financial distress. And if you're still unable to pay rent in October and moving forward, you should immediately apply for rental relief. If you have a pending rental relief application, your landlord will not be able to file an unlawful detainer with the court. But even though tenants are shielded from evictions, the full rent between March 2020 and September 2021 is still due, and landlords can actually start collecting that amount in small claims court starting November 1st. But what you have said a little bit earlier, is that applicable to Glendale, or we are talking about because our viewers are all over Southern California? This is applicable to all tenants. All tenants. Okay, ուրեմն ինչպես լսում էիք, ուրեմն եթե դուք մարտի 1-ից մինչև օգոստոս 1 2020 թիվը չեք վճարի բարձր ձերը վճարված չի, so they are protected between March and August 1st, 2020, right? Այո։ Սեպտեմբեր 1 մինչև սեպտեմբեր 30-ը ինչ է վիճակը? From September 1st Վճարեն to September. 25%, այո։ Այո, եթե 25% վճարենա, they're protected. Right? And they cannot be evicted. They cannot. Ուրեմն չեն կարող տնից անեն, եթե սեպտեմբեր 1-ից մինչև 30-25% վճարեն։ Ուրեմն նրանից հետո մինչև հոկտեմբեր 2021, right? After September 30, 2020 till October 2021, there are rental relief, եթե file է կարել, ուրեմն կարող է դատարանը չի ընդունի, որ ձեզ evict անեն. Am I right? If they have filed for rental relief, so they cannot be evicted. Այո։ Դոնտեր պիտի ցույց տա, որ իրանք այդ application լրացրել են նախ եւ the tenant has been denied, նախքան they even can try to file for eviction. Okay. Ուրեմն տեսեք տարբեր այսպես տարբերություններ կա։ Հիմա նախ ես ուզում եմ հիշեցնել, այստեղ տեսնում եք գրված է for appointment call 1-800-433-6251. Ուրեմն զանգահարեք 1-800-433-6251 խորհրդակցության համար։ Ուրեմն այդ հեռախոսը համարը դուք ձեզ մոտ ունեցեք եւ ինչքան շուտ խորհրդակցեք, որովհետեւ քիչ առաջ այստեղ ձեզ հիշեցրին, որ եթե հանկարծ բնակարանի ապարտմանի տերը ֆայլ անի, դուք ընդամենը 5 օր ժամանակ ունեք մի բան ձեռնարկելու, շատ կարճ է 5 օրը մինչև մտածում եք ժամը անցել է, ուրեմն դուք շատ պետք է ուշադիր լինեք այս հարցի վրա, տարբերեք, որտեղ մեր ժողովուրդը փորձառություն են, ուրիշ դատավարություն է եղել, մասամբ գիտեմ, որ կարծում են բոլորը 30 օր ժամանակ ունեն, այստեղ շեշտեցին փաստաբանները ընդամենը 5 օր ժամանակ ունեք, շատ կարևոր, ուզում եմ ձեզ հիշեցնել։ Հիմա եթե մեկը հարցնի ձեզ, my landlord received rental assistance and is still evicting me, is that legal? Ուրեմն եթե բնակարանի տերը կամ ապարտմանի տերը, եթե ինքը կառավարությունից արդեն գումարը ստացենա, որ այդ ժամանակ, որտեղ Կալիֆոռնիան օրենք անցկացրեց, որ նրանք չեն կարողացել վարձը
այսինքն վարձավճարեն, իրենք պետք է դիմեին, հետո եթե իրենց հաստատում էին, landlord-ը նաև պետք է ֆայլ աներ ու գումարը ստանար։ Հիմա պատկերացրեք բոլոր այդ tenant-արերը, landlord-արերը եւ landlord-ը կամ բնակարանի ապարտմանի տերը ստացել են գումարը։ Հիմա ես հարցրի, որ դեռ ինքը այդ իրավունքի մեջ է, որ անձին բնակարանից հանի, թե ոչ։ Խնդրեմ։ So yeah, a landlord who has received past rental relief might still be able to take you to court for not paying your full October rent or any other months after that. Which will October be due in 2021, you mean, right? Aye, okay. 2021. Aye. Or any time, if you only received rental relief until, let's say the end of July 2021 or August 2021, they can still pursue you for that in court after. But they will still have to follow the rules that I discussed before and that Zhana discussed before of applying to the rental relief. They have to show that you have been denied or that you haven't applied for rental relief. The state right now is trying to cover 100% of any back owed rent, and they're also paying for the future. So if you had an application that was approved, more likely than not, eventually, and if you're still struggling, eventually you'll get the remainder of the money. So it is kind of a waiting game, unfortunately, to see when the state will distribute the funds for the months ahead. If they already received the money for the period of, for some time that the tenant was behind, if they received the money, so it should be harder to evict, isn't it? No. Yeah, so Go ahead. They couldn't evict them for the months that they received the money, right? Like if they got 100% of back owed rent until the end of July 2021, they cannot sue them for anything prior to July 2021. But if they didn't pay after that, then it's a gray area because the application has technically been approved, but they haven't made, but they're still struggling because of COVID-19. So the state is just going to have to look over the application again, I think. That's my impression. And eventually distribute more money to the landlord. Might they be able to start the eviction process? It's possible that they'll be able to file the summons and complaint, but I don't think anything would happen because they're still waiting to get the money. Okay. Ամենայն դեպս, եթե ես ամփոփ բացատրեմ ինչ-որ այստեղ Lilia Kavarian բացատրեց, դա է որ եթե գումար են ստացել կամ մի մասը ստացել են, կարող է այդպես հեշտ չլինի, որ վարձակալին տնից հանելը։ Բայց ամենայն դեպս դուք կարող եք ձեր ամեն մարդու кейսը տարբեր է իրենց այս հեռախոսահամարին զանգ խփեք հավելյալ տեղեկությունների համար ձեզ ուղղություններ կտան։ Ես ուզում եմ հիմա հարցնել նաև եթե what reasons can a landlord evict for other than non-payment of the rent? Ուրիշ ինչ պատճառ պիտի լինի, որ ապարտմանի բնակարանի տերը կարողանա վարձակալին տնից հանի։ Michev Hima, City of LA, net protection uner from no fault eviction. No fault eviction at the avor yet tanter na uzum moving on uzumen property in Hanan rental market it's Michev Hima, Michev September 30th, City of LA at protection unen. Matima City of LA Amar Chika County of LA uni at protection era for no fault eviction. For example, Noren, your lease expired, they want to terminate your lease, or the owner wants to move in. The County of LA still has those protections until January 31st. But the City of LA, if the landlord wants to move in, of course, there's also rent stabilization ordinance, but I'm talking about COVID only. Sometimes the landlord wants to move in. The tenant has had drugs on the property.
they've done illegal activities, and then հարցերով եւ պատճառներով իրավունք ունեն to evict. Այստեղ այն հարցին, ինչ որ ես բացատրեցի, ուրիշ ինչ պատճառներ կան, որ մեկ վարձակալին կարող են հանեն, բացի այս վարձի վճարումները, ուրեմն երկու տարբեր վիճակ է, դուք պետք է հետո խոսեք, օրինակ տեսնեք փաստաբանների հետ, այստեղ Ժանան բացատրեց, Այվազի բացատրեց, որ city-ն եւ county-ն երկու տարբեր օրենքներ ունեն։ Ես այդպես հասկացա, որ city-ն, ուրեմն այդ մինչև սեպտեմբեր 30-ն, որ no fault, դուք կարող եք բնակարանի ապարտմանի տերը ինք ուզում է մեկին բերի այդտեղ, որ իրեն կապ ունի։ Օրինակ իր երեխան ամուսնանում է, չէ՞։ Կարող է no fault, էլի պահանջի, որ դուք գնաք այնտեղից։ Իրենք այդ իրավունք ունեն, բայց երբ նայում ենք, տեսնում ենք LA County, ասում եմ մինչև հունվարի 31-ը այդ պատճառով նաև չի կարող հանի։ Ճիշտ ասացի։ Այո։ Okay։ Տեսնում եք օրենքները տարբեր են, կապված դուք որտեղ եք բնակվում, այդ հարցերին ուշադրություն արեք եւ հեռախոսահամար կա այստեղ ժամադրության համար անպայման հետևեք ժամադրությանը։ Հարցը այսպեսի է, հիմա ես կկարդամ հետո կթարգմանեմ, if I haven't paid rent, am I still entitled to ask for repairs? Ուրեմն հարցը այսպես է, որ եթե դուք չեք կարողացել, վարձակալը չի կարողացել վարձը վճարի, արդյոք կարող է պահանջի որոշ հարցեր, ինչ որ բնակարանում նորոգության կարիք ունի, երբեմն ջրին կապ ունի, էլեկտրական կապ ունի, ուրիշ հարցեր կա, արդյոք կարող է պահանջի կամ հարցնի, որ իրեն օգնեն այդ repair-ը կամ նորոգումները կարողանա կատարի բնակարանի տերը, կարող է պահանջի վարձակալը, թե ոչ։ Խնդրեմ։ Այո, պարտականությունը մնում է, եթե վարձն չեք վճարել, իրավունք ունեք հարցնես, կամ վարարանը չի գործում, կամ leak կա, հանկարծ տուն մտնում, մուկա մտնում տունի մեջ, իրավունք ունես հարցնեք ձեր տանտերից այս իշուներ պիտի սարքի, եւ ավելի լավ է, որ այս հարցերն են միշտ գրավոր ձևով հարցնեք, ուզում եք record ցույց տալ, որ հարցրել եք, որ հանկարծ եթե Էլի մի տանտեր որ ուզենա to retaliate and file an eviction if you ask for repairs, լավ որ միշտ ցույց տալ, որ դուք you asked for repairs in writing, ուզում եք այդ documentation ունենալ, բայց որ պատասխանը պատասխանեմ, այո, դեր պարտականությունը մնում է եւ իրավունք ունեք հարցնեք ձեր տանտերը մի բան սարքի, եթե չի գործում։ Շնորհակալություն, դուք լսում եք Zhana Aivazi։ Շատ լավ։ What are some resources that tenants can turn to for help? Ուրեմն ինչպես կարող է դիմի տարբեր կենտրոններ, որ իրեն վարձակալը իրեն ուզի, որ իրեն օգնեն։ Խնդրեմ։ Այո, Your հետևից կրկնել ենք, where you should apply for rent relief. At the online կարող եք apply անեք, it's housingiskey.com. So նորեն housingiskey.com կարող եք այդ application-ը լրացնեք, որ Californian օգնի վարձը վճարեն, եւ կարելի է զանգեք կամ գաք Armenian Bar Association-ը, մենք clinic ունենք, Armenian Bar Association մոտարպես 30 տարի կա, եւ in 2018 TV մեջ pro bono clinic-ին ստեղծել, որ կարող եք գաք free legal resources, as clinic-ը Glendale-ի մեջ է, եւ կարող եք գաք, it's located at 201 East Colorado Street in Glendale, California. Կարող եք զանգեք appointment վերցնեք եւ կամ email անեք, free consultation ունենք հայերեն եւ անգլերեն։ Okay. And next Wednesday on October 27th, Neighborhood Legal Services in partnership with the Armenian Bar Association is going to be holding a clinic from 4:30 to 6:30 p.m. at our Glendale office, which is located at 1104 East Chevy Chase Drive in Glendale. At the clinic, there will be attorneys there to answer any questions about the eviction process. We will provide referrals for counsel and advice and
even help with filing answers in response to complaints. And you can either call Neighborhood Legal Services or visit our website to schedule to attend that clinic. Ինչ լսում էիք, այստեղ փաստաբաններ Լիլիա Կավարյանին եւ Zhana Aivazին, եթե կլինիկ կա, այսինքն հավաք է լինելու, դուք կարող եք դրան մասնակցեք։ Տեղեկությունների համար զանգարեք այս հեռախոսի համարին, ցեզ նաեւ ներկայացրին հասցե։ Բայց ամենայն դեպս զանգահարեք եւ այնտեղ մանրամասնություններ ուր պիտի գնաք, որ օրը պիտի գնաք, որ ժամին, որ մասնակցեք այս հավաքին, որ ցեզ փոխանցելու են տեղեկություններ, որպեսզի կարողանաք այս դժվարին ժամանակվա մեջ ճիշտ տեղեկություններ ունենաք, որպեսզի պաշտպանեք ձեզ։ Այստեղ էին մեկ անգամ եւս Neighborhood Legal Services-ից, որ ոչ շատիտական հաստատություն է Lilia Kavarian-ը եւ նաեւ Armenian Bar Association, հայկական փաստաբանների, հայ փաստաբանների միությունից Zhana Aivazին այստեղ են։ Ես հիմա վերջին ուզում եմ հարցնեմ, մինչև հիմա վարձակալների մասին ենք խոսում, հիմա բնակարանների տերերի մասին խոսենք, որն է իրենց իրավունքները, որտեղ նրանք էլ երևի դժվարություններ ունեն այս ժամանակ։ Եվ moving to landlord resources, tenant has not պատկերացնեք մի վարքյան, tenant has not paid October rent. Can he evict the tenant? I mean, the landlord, can he evict the tenant? So you would have to provide a 3-day notice with the required statutory language, but landlords still need to comply with the state and local laws. So we would just recommend that landlords as well take advantage of the rental relief application at housingiskey.com. They can also apply. But if their tenants do not apply for rental relief or they don't respond to the application that the landlord has submitted, then they can most likely go forward with the eviction process. And then, like I mentioned before, another recourse is that starting in November 1st, 2021, landlords can sue tenants in small claims court for any back owed rent. Okay. Տեսնում եք նրանք որ բնակարանների տերն են կարող են դիմեն housingiskey.com եթե իրեն վարձակալը դիմերը իհարկե այդ ինչ որ վարձերը հետ են մնացել ամենայն դեպս որևէ օգնության համար հետ վերադառնանք մյուս հեռախոսին եւ դուք նաեւ բնակարանների տերը ապարտմանների տերերը նաեւ կարող եք զանգահարել եւ ձեզ հետ կարող են խորհրդակցեն ճիշտ է Այո շատ մենք եկել ենք ծրագրի ավարտին եթե կուզեիք որևէ բան ավելացնելու մեր հեռուստադիտողներին հիշեցման կարգով խնդրեմ հիմա կարող եք կատարեք այդ աշխատանքը հիշեցում Այո, կուզենամ հիշեցնեմ, որ այս օրենքները շատ նոր են, շատ են փոխվել վերջի 18 ամսվա մեջ, եւ որովհետեւ շատ նոր են, այս օրենքները որ հասնում է, այդ ժամանակը որ եթե մեկը դատաբացում, շատ տարբերություն կարելի էլի, որ մե դատավորի առաջետած այս օրենքները ինչպես մեկնաբանեն եւ ինչպես հարցեր կլուծվի, որովհետեւ again, այս օրենքները շատ նոր են շատ բարձ չի դեր ինչպես սրանք առաջ կետան կարելի է նորենել այս օրենքները փոխեն շուտ so եթե հասնեք այստենցի հարցի մեջ պահանջում ենք որ փաստաբանից խորհուրդ վերցնեք որովհետև շատ բարձ օրենքներ չեն սրանք շատ ուրեմն սիրելիներ ինձ հյուրին եկել այսօր Lilia Kavarian-ը որ Neighborhood Legal Services-ից եւ նաեւ տաղավարում էր Zhana Aivazi-ին, որը հայ փաստաբանների միության կողմից այստեղ էին։ Որևէ հարց ունեք, խնդրեմ, զանգահարեք այս հեռախոսահամարին տեղեկություններ քաղելու համար։ Շնորհակալություն, որ եկաք մասնակցեցիք այս հարցազրույցին
հույսով մեկ ուրիշ առիթով կհանդիպենք։ Բարեկամներ, ծրագիրը եկավ իր ավարտին, ձեզ պիտի հանդիպեմ վաղը, մինչ նոր հանդիպում։